Մենք խնդիրներ ունենք, որոնց մեջ մեքենայաբար դու ես ներքաշվում։ Այս պայմաններում քո աշխատանքի դժվարը չգիտեմ որքանով է ճիշտ։ Ես հիմա ինչպես պարզեմ, ով է Մերին։ Դե իհարկե, ինչպես ավելի շուտ չէի մտածել։ Հրեցի ու չհասկացա ոնց ինքը վարենքով։ Չնայած դուք ով եք ես տանը, եթե նրա սիրուհին, ապա ասեմ, որ շատ հեշտ կարողացա ձեր բնակարանը լինել։ Շատ եք ձեզ վրա վերցնում, տիկին։ Շնորհակալ եմ շատ, որ չմերժեցիք հրավերքը։ Այդ մենք ենք շնորհակալ Նոյ ջան, ուշադրությանը և լավ վերաբերմունքի համար։ Երևում է իսկական ընկեր ես եղել Մերիս համար, ոչ թե ոմանցպես։ Ինձ համար դժվար էլ այն համոզելն էր, որ տանից դուրս գա, ինչպես տեսնում ես ստացված։ Մերիցս հետո ինձ համար նույնիսկ մարդկանց հետ շփումն էր անցանկալի դարձել։ Իհարկե բացառությամբ քեզ նման մարդկանց։ Զգացված եմ շատ։ Պապա, ես ինչի մեջ ինձ ներքաշեցիր, թե ինչի համաձայնեցի օգնել քեզ։ Երևի նրա համար, որ ինքս էլ եմ ցանկանում իմանալ, ով է Մերին մեզ համար։ Նոյ խմում ես։ Դե եթե ասեմ չէ, կսատեմ, բայց ինչի սատեմ, եթե կարելի է խմել ու մի փոքր թուլանալ։ Ուղղակի պետք է հասկանալ, թե ինչ եք խմում և նաև հասկանանք, թե ինչ եք պատվիրում տիկինելայի համար։ Չէ, Նոյ ջան, ես դեղեր եմ ընդունում, ոգելից խմիչքից պիտի հրաժարվեմ։ Հասկանալի, բայց ոչինչ, մենք այդ բացը կլրացնենք, չէ՞ դյաձու։ Իհարկե։ Ձեզնից ընդամենը մի բան է պահանջվում, ուշադիր նայել են մարդկանց ու ասել, նրանք են արդյոք որդեգրել Մերիին։ Տարիները լանց է, ես լանց մեկ անգամ եմ տեսել, ոնց հիշում։ Ոչինչ, դուք դրա համար բավականին երկար ժամանակ ունեք։ Պապա, միայն թե հերթական սկանդալը չսարքես։ Իսկ դուք չեք գալիս։ Չէ, չէ, դուք գնացեք, նստեք իմ ասած տեղը ու ուշադիր նայեք, դրա համար բավականին երկար ժամանակ ունեք, նրանք ինձ ճանաչում են, գնացեք։ Ձեր հաշիվները իմ հետ մաքրեք, Էլենի հետ գործ չունեք։ Էդ ովը։ Ովը, ես իմ, Էլենն այլի, որին կյանքիցս շատ եմ սիրում, ու ընտրեցի իրան, ու ձեր խելագար աղջկան կյանքիցս դուր շպրտեցի։ Լրջացաք, հա, ոնց որ։ Փորձում եմ հասկանալ, ով է Էլենը։ Կսպանեմ ձեզ, եթե մի անգամ էլ գնաք Բերդ ու փորձեք Էլենին վախացնել։ Ես եմ գնացել Բերդ, դու ինձ տեսել ես։ Չէ։ Բայց ինչպես ես մեղադրում։ Եթե մեկ էլ Էլենին ահաբեկեք, ասում եմ կսպանեմ։ Դուրս արի։ Օդում բաց թողնված խոսքեր չեն, ես գիտեմ, որ սաղ ես դուք եք անում, ու ես մի վարկյանում վերջ կտամ ձեր, ես անիմաստ գոյությանն ու մենք կապրենք խաղաղ ու երջանիկ։ Դուրս կորիր։ Հասկացանք իրար։ Բելա, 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 հարկավոր է մի բան մտածել, այդ փաստաբանը ինձ ահաբեկեց, ասաց, որ Արտաշիրի մում է նշանակելու։
Bella, Bella, եթե դա նրան հաջողվի, հավատա մենք կորացենք, մենք կորացենք, Bella! Bella, դու ինձ լսում ես? Որտեղ ամերին? Չգիտեմ ինչ եմ ձեզ մոտ, հանցանք չեմ գործել, թե որպես տուժվածի եք կանչել։ Դու առաջ անգամ չես դե, ես էլ կեզ լավ ճանաչում եմ։ Հա, բայց ինչ եմ արել։ Այստեղ յուրաքանչյուր ոք գիտի, թե դու ինչ կարաս անես։ Բայց այս անգամ ինձ եմ վնասել։ Դու փորձել ես աղջկան վնասես, բայց նա քեզանից ազատվել է։ Սուտ ասում, հորինում է։ Դրա հրեշտակ դեմքին մի խափնվեք։ Կներեք։ Այսքան ժամանակ ում նա եղել ես, ինչ արել ես, իմացել եմ։ Բայց դրա վրա ես աչքեմ փակել։ Ու դու դրանից ելնելով այդավորվել ես։ Ու դու պիտի պատժվես այս անգամ։ Տուժողը ես եմ, իրան պատժելու տեղը ինձ եք պատժում։ Մի քան օր ունես խելքդ գլուխդ հավաքելու համար։ Խցում կնես մենակ հանգիստ պայմաններում։ Ինքդ քեզ կվերադարձրես։ Իրան պետք է պատժեք։ Ես հրաշքով եմ սաղ մնացել։ Մի քան օրից որ խուս վերադառնաս, այդ աղջկան չմոտենաս, կռիվ չսարքես, եթե չես ուզում քո պատժաչափը ավելանա։ Կրկնում եմ, ուր ա մերին, որտեղ եք պահում։ Ուզում ես խոցած լինես։ Մերին սաղա, դուք եք ես ֆարսը սարքել։ Ցավս մի բորբոքի տղա, դուրս։ Ինչ է տղա, ուզում ես, որ ավելի կոպիտ քայլերի դիմեմ։ Դու խոսա, նոր լավ ճարտարձվող պատում էր ձեզ, ինչ ա սպասվում։ Բաս թող, սրիկա։ Ինչ ես թույլ տալիս քեզ մեր տան մեջ։ Մերին ինչպես կարող էր կյանքը քեզ հետ կապել։ Հը, խոսա, բժիշկ, ինչ ես աշկերտ չռած վրես նայում, հա? Հիպոկրատի երդման դեմ ի՞նչ կեղտոտ քայլ ես արել։ Ես հիմա քո մռութը կջարդեմ, լակո։ Բժիշկ, քո վախտերն անցել ա, դու շատ-շատ մարդմուրդ մերսնես, կամ էլ հակառակը։ Տղա, տղա, դու մեզ թշնամի ես ձեռք բերում։ Եթե ձեզ նկատի ունեք, ապա նոր չի, իսկ թշնամիներից վախենալ պետք չի, նրանցից ազատվել ա պետք, իսկ ես դա կանեմ։ Դե շտապիր, մեկ էլ տեսար չհասցրեցիր։ Մեկ հայտնվում եք իմ աշխատավայրում, մեկին տանս և ինչ-որ մեղադրանք դերեք առաջ քաշում, և դու և քայդ փաստաբանը։ Մերի իսկ կյանքից զրկել են, հիմա էլ փորձում են ուրիշ մեղավորներ գտնել։ Առանց ամոթի էլ Արտաշիրիմում են ուզում անել։ Թող միայն փորձե։ Երկուսով լավ մտաք խաղի մեջ, ու իրար լավ պաս էիք տալիս։ Ձեր մտածելով ես այդ խայցը պտի կուլտայ, հա? Ոչ տղա, դու հենց հիմա այստեղից դուրս կգաս, առանց ետ դառնալու ցանկությամբ։ Դու ով ես է բաբշե։ Եթե եսի Մերիի մերնա, դու հեշտ ու հանգիստ կարաս իրա հերը լինես։ Երկու շիզոֆրենիկից Մերիի նման երրորդ շիզոֆրենիկը կարա ծնվի։ Եթե այդքան լավ մայր ու հայր եք, ուր եք գցում մանկատուն։ Լռիր։ Երկուսով կոմպլեկտ բերդում եք հայտնվելու։ Արտաշիրիմումն արվելու է ու պարզվելու է, որ Մերին մեռած չի։ Նենց որ ձեր օրերը ազատության մեջ հաշված են։ Իսկ Էլենից էլ հեռու եք մնում, թե չէ ձեր համար շատ վատ կլինի։ Այդպես ստացվեց իմ ումբելի առաջին շփումը։ Պաստորեն, երեխես, ինչերի միջով անցել, ինքնասպանության փորձերը արել, իսկ մենք նույնիսկ չենք էլ իմացել, նրա հետ չենք եղել։
Որովհետև մերին չեր տորնում օգնենք, նա իրան մեզանից հեռու էր պահում։ Դե բինում մերի հանդիպումներն ավելի հաճախակի դարձան։ Այդ ամենից հետո իհարկե ինիցիատորը միշտ մերին էր լինում։ Նրանք են։ Ոչ, ոչ։ Ուշադիր նայեցիք, ախր ինքները դեիք ասում, որ ընդամենը մի անգամ եք տեսել շատ տարիներ առաջ, գուցե շփոթում եք, գուցե նրանք են։ Ասում են, ոչ, նրանք չեն։ Գրողը տանը, ոստորան խապեց ինձ այդ տնորենը, հա։ Երբ կդասավորվեր, եթե նա գորի փոխարեն մեկ ուրիշին հանդիպած լիներ։ Մերի համար այս աշխարհում միայն գոր գոյություն ուներ։ Ամեն մարդ ինքն է ընտրում իր ուղին, ու ոչ ոք չի կարող շեղել նրան այդ ուղից։ Ինձ կներեք, հիմա կգամ, հա։ Նոյը իրեն նման չէ, Ռոբերտ։ Շատ անհանգիստ էր ու լարված։ Իսկ կարող է սխալ բան խոսեցինք։ Եթե չնկատեցիր, ասեմ, հենց հանդիպման սկզբից էլ ինքը տարօրինակ էր, որը նկատելի դարձավ ընթացքում։ Դու գնա վերև, թող չկասկացեմ։ Գնա, գնա, գնա։ Հապապ։ Ուր ես, ինչի ես անհասանել է։ Ճանապարհն եմ, տուն եմ գալիս։ Կգամ կասեմ, պա։ Ինչի բան ա եղել։ Կգաս կասեմ։ Գալիս է։ Հա, գալիս է։ Չհարցնես, թե ուր էր, որովհետև չասեց։ Մենակ էր։ Ասում եմ, չասեց։ Տղետ կոնկրետ նպատակ ա դրել իր առջև, ինձ ծերացնել։ Չէ, գորեն էլ մեղադրել չի կարելի։ Հիմա գա, էլ ինի մասին կիմանա։ Ավելի քոսատվի, Ալբերտ, իսկ կլինի չասենք։ Ժամանակնա, որ թողնես ասում եմ հատո հետ, հասկանա, թե ինչ կա կյանքում, անցնի կյանքի թողու բողով։ Սրանից ավել, ինչքան բան թափվեց երեխուս գլխին, չէ, գորս ես մի քանի ամսվա մեջ, մի քանի տարով մեծացավ։ Տերով ես քեզ լավ զգում, քեզ ու քեզ տալի առնում ես, ասում ես Գագանովա, որ ես իրան պրիզնատ գամ, եթե իմ համար արդեն վերևներն ասվածա, էլ չգիտես, որ ատեղաքո ամենամեծ սխալը։ Անչափահասիկ,
Վերևները խաբար էլ չեն լինի, թե ոնց շունչդ կպչես, երբ գագան ստեղից դուրս գա։ Ես նորի մասին լավ կարծիք ունեի, Ռոբերտ, բայց այսօրվա նրա պահվածքից անկեղծ ասած հիասթափվեցի։ Բան չունեմ ասելու, տղեն իրոք իրան տարօրինակ էր պահում, բայց ինչ է այդպես կտրուկ, թե ինչից հիասթափվեցիք։ Իսկ քեզ իրա պահվածքը նորմալ թվաց, Ռոբերտ։ Նորմալ չէր, էլա, բայց պիչի դույն բանը քանից ես կրկնել։ Ինձ քո կարծիքն էր հետաքրքիր, մարդ ես, կարողա դու հասկացած լինեիր, ինչով ա պայմանավորված նրա արտասովոր պահվածքը, ոնց որ ասեղների վրա նստած լիներ։ Հոր ներկայություն էր նրան այդքան լարել։ Ինչի՞, հայրը որտեղ էր։ Այսինքն, ռեստորանում ինչ-որ բան էր կատարվում, իսկ ես հիմարի կարգավիճակում էի, հա, Ռոբերտ։ Ոնց չեմ սիրում քո այդ բնավորությունը, հերիքա մի բան իմանաս, տզրուկի պես կպնում ես ջանիս։ Ռոբերտ, բարկանալու փոխարեն ավելի լավ պատմիր, բացատրիր, թե ինչ ա եղել։ Վերջը օտար չեմ ես, չէ՞ քեզ համար, կինդ եմ։ Էլա, մեր սեղանից մի քանի սեղան այն կողմ Նոյի հայրն էր նստած, ես պատահական տեսա, չուզեցա զգացնել տալ, որ Նոյի իրան ավելի վատ չզգար։ Այսինքն, հոր ներկայությունն էր, հա, իրան այդքան լարված պահում։ Իմ կարծիքով, այո, էլա, ինչ գիտեի, ինչ մտածում էի, ասեցի, էլ հարցեր չտաս։ Դու ես մեղավոր, որ քեզ խաբում են, որովհետև դու ուզում ես, որ քեզ հրամցնեն քո ուզած ճշմարտությունը, սուտ, կեղծիկ, ճշմարտության անվան տակ։ Հնարավոր է, բան չունեմ ասել։ Հիմա լավ է, որ տանջվում ես։ Նո, ես ոչինչ չունեմ։ Ունես, պապա, փորձ ունես, որը քեզ չպիտի թույլ տա, որ հետագայում ևս մեկ անգամ խաբվես։ Չգիտեմ, հնարավոր է արդյոք, որ ես ամեն ինչ նորից սկսեմ։ Իսկ միգուցե ժամանակն ա մտածել այն մասին, որ պետք ա դադարել փնտրելը։ Կանգ առնեմ, իհարկե, մանավանդ որ ուժասպառ եմ եղել արդեն։ Իսկ հետոյի ապրելու բանաձևը կասես, չես ասում, դու էլ չես ուզում հորդ օգնության ձեռք մեկնել։ Ես որ ապրելու բանաձևն իմանայի, կապրեի, նվազագույնը գոնե սիրած էակ կունենայի կողքիս, ոնց որ բոլոր նորմալ երիտասարդները։ Ես եմ մեղավոր, բալս, դու չես կարող բոլոր մարդկանց պես ապրել, չես կարող սիրել ու այդ սիրո համար թեկուս տառապել, դու վաղուց դադարել ես քեզ համար ապրել, որպես նվիրյալ որդի իմ կյանքով ես ապրում ու որի համար ես ինձ ավելի եմ ատում։ Իսկ եթե դեռ ուշ չի, իսկ եթե դեռ ժամանակ կա ապրելու այնպես, ոնց որ բոլոր նորմալ մարդիկ, դու հոգեբան մարդ ես, միգուցե օգնես մեզ։ momentul ապրել ներկայով, ապագայով, երբ անցյալը ծանրացել է ուսերիս ու փորձում է ամեն վարկյան ինձ տապալել, ինձ ցած գցել, չեմ կարող։ Հետ գնալով անցյալ, ընկնելու ես պատրանքների գիրկը, ու ինքդ էլ չես նկատի, թե ոնց ցած կգլորվես, պապ։ Հասկանում եմ, բալես, գիտակցում եմ, բանականությունս ինձ ասում է վերջ, կանգ առ արդեն, իսկ սիրտս հրամայում է առաջ գնալ, աղջկաս հետքերով։ Էլենին գտար, ու ինչ, անցյալի բեռը թեթևացավ։ Ես բան չունեմ ասելու, քո կյանքն ապրի ոնց ուզում ես, ոնց ճիշտ ես գտնում։ Նոյ, բալես, թող ինձ ինքնահոսի, լավ, զբաղվիր քո կյանքով, քո երջանկությունը կառուցիր, որպեսզի մինչ հերթական ստիս հանդիպելը քո հանդեպ ունեցած մեղքի զգացումից չմեռնեմ։
ես տենց էլ գիտեի։ Տենց էլ գիտեի, որ Էլենը այնտեղ վտանգի մեջ է։ Գորջան, տղես, խնայիր քեզ։ Ուֆ, մամ։ Իստերիայի մեջ մի ինքի։ Պապ, մենակ չասեսա, որ այդ ծես կրտուկը սարկած չի Էլենի գլխին։ Սարկածը։ Բայ ոնց ես ուզում, որ ես հանգստություն պահպանեմ, պապ։ Մենք չգիտենք, վաղը ինչ ա սպասում Էլենին այնտեղ։ Իսկ չգիտենք, մի ժամ հետո ինչ ա սպասվում։ Այնտեղ Թե այստեղ ազատության մեջ մեզանից ոչ ոք չգիտի, թե իրեն հետ մեկ ժամ հետո ինչ կարող է տեղի ունենալ։ Բայց հարցը դրանում չի։ Դրանում ա, պապ։ Այնքանով ա դրանում, որ մենք տանանստած մեր խելոք փաստաբանին ենք հավատում, թե ինչ կանի, թե ինչ կեղտ կբռնի Մերիի մոր ու նրա գործընկերոջ վրա։ Բայց իրանք էլ իրանց հերթին, իրանց վաղուց մտածված ծրագրերն են իրականացնում։ Մենք դրանց կկանգնեցնենք, Կարեն հիմա փորձում է Արտաշիրիմում անելու թույլտվություն ստանալ։ Նենց իրանք էլ իրանց հերթին ձերները ծալած նստած չեն, պապ։ Բժիշկը նենց վախեցած եկավ ընկավ մանդամի գիրկը ասելով, որ հետո որտեղ էիր, որ իրար գիրկ էին ուկնում։ Վկա է խաղում։ Գոր, դու նորից հանդիպել ես այդ վտանգավոր մարդկանց հետ։ Սոնա, մի օրպես սպասիր, շարունակիր խելոք ջան։ Գնացել է այդ բժշկի տուն, որտեղ որ Մերիի մերն է ապրում։ Հետո այդ բժիշկը ներս մտավ, բայց միջև ինստենալը դրան տակից գոռում էր, թե ինչ է ասել մեր փաստաբանը իրան։ Բայց այդտեղ մի լավ բան կա։ Բժիշկը կոնկրետ վախեցած էր։ Ես իրա խոսալուց հասկացա, որ կամ Մերին է ողջ, կամ էլ մի կեղտոտ բան կա, որ մեր մտքով անգամ չի անցնում։ Բայց իմ տխմար աշխատակիցներն ունեին, որ այդ տունը իր մտնում։ Սպասի, հեսա Ջոնին զանգեմ, օթերով անեմ։ Պապ, չէ, տղեք, այստեղ կապ չունեմ։ Ջոնի մասին տեղակա։ Գոր, բայց քեզ կարող են վնասեին։ Մամ, իրենք այդ ցանկությունը չունեն։ Եթե ունենային, իրանց այդ հնարավորությունը վաղուց ընձեռնված է։ Բայց չէ, քանի Մերին այդ ցանկությունը չի հայտնել, ես ողջ կմնամ։ Ո՞նց ես այդքան համոզված ասում, որ Մերին ողջ է։ Երազանքների գիրկն է, իրան թվում է, թե այդ ձևով Էլենին կազատեն։ Դրա համար թույլ տալիս իրան նման մտքեր հայտնել։ Բան եմ ձեզ ասում, Մերին ողջը, ու ես սաղ սարկացա իրա նորահայտ ծնողների կողմից։ Մորը հասկացան, բայց հորը որտեղից կպսրիր պոչին։ Իմ կարծիքով հերը հենց այդ բժիշկն ա։ Գոր, բալես, ինչի էր գնացել այդ մարդկանց մոտ։ Ասելու, որ իրանց հաշիվներն իմ հետ մաքրեն, մամ, Էլենի հետ գործ չունեն, բայց չգիտեի, որ իրանց սև գործն արդեն իրանք վաղուց սկսել են։ Քո բախկոտության շնորհիվ մենք կարող ենք Բերդում հայտնվել։ Չգոռաս ինձ վրա, Բելա, ինձ դու չի գալիս և գոռում են ինձ վրա։ Իսկ դու ինձ ես պահին ընդհանրապես չես հետաքրքրում, չպետք ա քեզանից օգնություն խնդրեի, որ հիմա խնդիրների առաջ չկանգնեին։ Բելա, Բելա, դու քո խնդիրները իմ գլխին չփաթաթես, դու ինքդ ես ստեղծել այդ խնդիրները, դու ստեղծել ես այդ խնդիրները քեզ համար, դու շատ հանգիստ կարող էիր ընդհանրապես չերևալ, բայց չէ, ոնց կլինի, ուզեցին ապանան Երևան, որ ճանաչեն քեզ, վախենան քեզանից։ Դու ընդամենը պետք ա քեզ համար ցած պահեիր, իսկ դու վախկոտի պես ահաբեկվեցիր, շփոթվեցիր ու միայն սխալներ թույլ տվեցիր։ Ես սխալ թույլ չեմ տվել։ Դու այդ փսլնկոտ լախոտի ձեռքը հաղթաթուղ դրեցիր ու հիմա նա հասկացավ, որ մենք գաղտնիք ունենք ու մենք վախեցել ենք։ Բելա, Բելա, բայց ես ինչի մնայի, որ դու տանը մենակ չես։ Դե դու երբեք ոչինչ չես իմանում, ես եմ միշտ քո սխալների զոհը դառնում։ Բելա, բայց գնա։ Սպասի, ես որտեղից իմանայի, որ այդ տղան այստեղ է։ Գնա դա։ Բելա, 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 գնա, դեմքը չեմ ուզում տեսնել։ Բելա, գնա, հա։ Բելա, դու ինձ իմ տանից դուրս ես անում, հա, իմ ննջարանից։ Դու ինչպես կարող էիր ինձ չհիշեցնել, որ սա քո տունն է։ Գնալով համոզում եմ, որ իմ ընտրությունը ճիշտ էր, դու ինձ համար չէիր։ Բելա, դու խոսքով ուրիշ բան ես ասում, իսկ իրականում ուրիշ բան ես անում։ Բաց թող։ Ոնց պտտվում ես,
Միևնույն է, ինձ մոտ ես գալիս. Կխնդրեի սենյակից դուրս գայ։ Ներո։ Իբր ես է ինկերուտ ծեցում, տենց էր? Դու ես, չես Մարսելում, գագան որ եկա, կթեիցը բերելու է։ Դու ուղետ գագան, ինձ համար մի հաշվեք, դու ինձ էտ կոտ թապ տպուկով չվախեցնես։ Ասացներդ լավ հիշի, որ գագան գա պատասխան ես տալու։ Ինչ մեղք ես դու։ Բայց կեզնից ենքան գոհ ես գիտես։ Գագան գգա, նոր կիմանաս մեղքնովա։ Անհամբեր սպասիր այդ օրվան։ Չես ուշանում աշխատանքից։ Երի ուզում ես ժամ առաջ ազատվել ինձանից, հա։ Ինչի ես ամեն խոսքից տակ ենթա տեքստ տեսնում։ Մեկ-մեկ դու իհարկե ինձ վախ ես ներշնչում, բայց ետ նայում եմ քեզ, մտածում եմ, թե էլ ինչ էլ կարելի ես սպասել քեզանից։ Ապա ինչպես ես կարողանում գտնվել այդ չափ սառն ու վտանգավոր կնոջ հետ միան կողմը։ Ես այս կնոջը սիրում եմ ու այդ սերը ինձ մոռացնելը տալիս ամեն վախ։ Եթե ընտրության առաջ գտնվես, ես կամ կարիերան, ում կընտրես։ Ինչ ես նման հարց տալիս, հա՞։ Ուզում եմ հասկանալ, ինձ ինչ է սպասվում, ում ունեմ թիկունքում։ Այսինքն հանուն քեզ պատրաստ եմ Բերդում հայտնվել, դա ես ճանում իմանալ։ Բերդում չես հայտնվի, եթե իմանան Կարտաշիրում անելու թույլտվություն են ստանում, երկրից դուրս կգանք։ Իրոք, իսկո վրեժի ծրագիրը, հա՞։ Ես աղջկան Բերդում վերացնել կտամ, և մենք այստեղից շատ արագ կհեռանանք, երբ նրանք ձեր կիտակ մեր դեմ
հապացույցներ ունենանք, մենք այլևս հանրապետությունում չենք լինի։ Քեզ հետ ես դժոխք եմ կգամ, եթե դու կողքիս լինես, թող կորչի աշխատանքն ու ամեն ինչ։ Դա էի ուզում իմ անել։ Վել աչրին, թե դու խապով ես ինձ, ուզում ես պապը բարձ դներ գլխիս տակ, ու երբ ժամը հասնի, ինձ այդ գազազած շների բերանը գցես, հա, ու դու փախչ ես այս երկրից։ Կասկածամիտ վախկոտ, թեր արժեքության բարդույթով տարապող մարդ ինչ գործ ունի իմ անկողնի մեջ։ Ում եմ ես թույլ տալիս լինել կողքիս, սիրել ինձ։ Քո վիրավորանքները ես ընդունում եմ որպես սիրո խոստովանություն, բայց դու այդպես էլ չասացիր, թե ով է Մերի հայրը, թե ուզում ես, որ ես պարզեմ։ Սզվում եմ էդ երկու աղջիկներից, դրանք մարդ չեն, սիրտ չունեն։ Քեզ էստեղ նեղում են։ Չէ։ Էլեն, ճիշտն ասա, կամ էլ կարող ես չասել, եթե նրանց մասին էդպես ես արտահայտվում, ուրեմն հասցրել են զզվացնել։ Եկած ես օրվանից ինձ հանգիստ չեն տալիս, մանավատ նրանցից մեկը, ինձ որ դիտավորյալ ուզենա իմ հետ կռվի։ Դու էլ առ համարի։ Ես այդպես էլ անում եմ։ Երեկ ձեռքերին ազատություն տվեց, հարվածեց, կաշկշեց, իսկ ես փորձում էի նրա ձեռքից ազատվել։ Հրեցի ու ինքը վայր ընկավ, չգիտեմ ոնց։ Ես սա չեմ կարող թույլ տալ, ես Բերթի պետի հետ կխոսամ ու քեզ նրանցից կառանձնացնեն։ Պետք չի, նրան արդեն վաճառել են, էլ խցում չի։ Ոնց պետք չերեն, մենք չենք կարող այս փաստին իմիջալոց վերաբերվել։ Ես խնդրում եմ, Գորին այս մասին ոչինչ չասեք, արդեն տեղյակը։ Այո, ես երեկ եկել էի քո մոտ Գորի խնդրանքով, բայց քանի որ չհաջողվեց քեզ հանդիպել, ես Գորին պետքա պատճառաբանություն տայի։ Ինչի համար է Գորը ձեզ ուղարկել։ Ինքն էր ուզում գալ, բայց քանի որ տեսակ ցուցունամիցը երկու անգամ աթույլատրվում, չկարողացավ գալ, բայց խնդրեց այն ինչ որ ասելու էր, ես փոխանցեմ քեզ։ Մեր վերջի հանդիպումից հետո, եթե նույնիսկ հնարավորություն լիներ, ես չէի ուզենա Գորին տեսնել։ Էրեն, այն ինչ որ Գորն էր ասել, դա սուտ է, Մերին քո քույրը չի։ Ես չեմ հասկանում, Գորը ինձ անուղեղ երեխայի տեղ է դրել, որ եթե ինքը ինձ ասում է սպիտակը, ուրեմն ես պետք է հասկանամ, որ հա, ես սպիտակը, եթե ինքը ասում է, որ այդ սևը նշանակում է ես խելոք երեխու պես պետք է գլխով անեմ, անցնի գնաս ամեն ինչը, ես ուղղակի արդեն չեմ հասկանում։ Եթե թողես խոսեմ, կբացատրեմ ինչի է Գորը քեզ նման բան ասել և ինչի է հիմա հակառակը պնդում։
համոզված ես, որ Ջոնի տղեկը մեր պոչին նստած չեն։ Ջոնի տղեկը մեր իմոր պոչին են նստած ապա։ Իսկ ես Շիզոն անտերության եմ մատնված։ Հիմա ինչ ենք իրա հետևից գնում, որ ինքը իրա շատ կարևոր անձ գա։ Պետք է երեք մետ բենին լավ հացնե այդ կարևոր անձի ապա։ Ուղղակի բախտը բերեց։ Հիմա էսի մեկը մերի իսկական։ Մարդու կնիկ է։ Դրանք մարդու կնգա բան չեն, բայց ինձ թվում է, որ էսի մերի հերն է։ Որ դու էլ կմնաս նենց բաներ կասես։ Հեսա կպարզենք, քիչ մնաց ապեր։ Որ մի պահ, որ մտածում եմ մերին կարող ողջ լինի, ահագին ուրախանում եմ, գիտես։ Ես էլ ապեր, բայց մեր համար, մեր պրոբլեմների լուծման համար։ Ոչ թե մերի, չնաց ինչ եմ խոսում, դրը գժվել եմ։ Բելային լիովին վստահելը կլինի իմ ավարտը։ Բելայիս պաշտպանվելու համար որոշ քայլեր պետք է ձեռնարկեր։ Դե ապահովության համար։ Շնորհակալ եմ, Տեր։ Գոնե սրա համար շնորհակալ եմ։ Ստալու փոխարեն, կարայր ասեր քեզ ուրիշ կամեր տանեին, համ դու մեզանից կպրծունեիր, համ էլ մենք քեզանից։ Կարամ մի հարցնամ քեզ, ես ես ինչ պատություն եմ արել, կասես։ Այն որ այդ հարցի պատասխանակ ունենաս, այն ժամանակ էլ կխոսենք։ Տղան, սա էլ մյուսը, ինչ եք ուզում, տղան է։ Ժիշկ, լավ չեմ ուզում, տակություն ես բարձրացել է, պտի ասեք ինչ անեմ, որ իչ է։ Լսեք, սարևանգում է օրը ցերեկով։ Լսեք, կանգնացրեք մեքենան։ Քեզ չգցես հանկարծ, բժիշկ։ Ընկեր բժիշկ, դուք մեզ լիքը բան ունեք պատմելու, նենց որ հանկարծ այդ գցելու պահ մտքներովը տել չանցնի։ Ստոտ բժիշկի ամրագոտին ուր է։ Ուր եք ինձ տանում։ Ճամփորդության, կարճ թե երկար, դա արդեն քեզանից է կախված։ Հա։